Զարդարված Երևանի գույնսգույն լույսեր, տոնական երաժշտություն, հումոր, երկու պարզ ձմեր, պապ և Ձյունանուշ։ Ոստիկանության կրթահամալիրում ամանորյա գեղեցիկ համերգը կազմակերպել էին կրթահամալիրի ծառայողներն ու սովորողները։ Տոնական բարեմաղթանքները, սովորողների երկնուցի ծաղը, կրթահամալիրի ծառայողների և նրանց փոքրիկների ժպիտներն ու ծափերը անսպար էին դահլիճի շարքերից։ Հայ օջախներում մանկամակրություն լինի, լքված դատարկ տներին կենդանության շունչ բերի։ Միջոցառումը իրենց կատարումներով ավելի տոնական էին դարձնում կրթահամալիր հրավիրված հայ երկարվեստի ճանաչված արտիստները։ Միջոցառման ավարտին ոստիկանության կրթահամալիրի պետ գեներալ մայոր Մուշեղ Բաբայանը շնորհավորեց ներկաներին գալիք տոների արթիվ, մաղթեց, որ բոլոր ընտանիքներին ողջ պետությանը 2019 թվականը բերի ավելի ամրություն, ուժ, հզորություն և խաղաղություն։